մասին եւ այս թեմայի մասին շատ եմ խոսացել, բայց մի փոքր ուրիշ ձևով եմ ուզում այսօր ներկայացնել, որտեղ մի գոնե 2 տարի առաջ էր, որ այսպես գիտեք բոլորս Սալմոս 23-ը եւ ամեն անգամ Սալմոս 23 համարը գլուխը որ կարդում ենք, իսկապես հրաշալի բաներ ամտեղ ասում, ասում Տերն իմ հովիվ է, ես բանի նկարություն չեմ ունենա։ Եվ այդ Սալմոսը շատ եմ, իմ օրինակ իմ հոգևոր կյանքում շատ եմ կարդացել, անգիրը մարել շատ եմ իսկապես նաև ուսումնասիրել, պատկան թվել, եւ ինչքան տարիների ընթացքում դու աճում ես, մեծանում ես եկեղեցությունը, Տիրոջ ճանապարհների մեջ, այնքան տարես տարի հասկանում ես, որ Տերը քո հովիվն է։ Մենք գիտենք, չէ՞։ Բայց երբ մի հատ դժվարության միջով ես անցնում, այն է համարն ասում, Տերը իմ հովիվն է։ Մի քիչ ուրիշ ձև ես հասկանալը։ Բայց երբ որ մահվան շուկի ձորի մեջ ես պտտում, ման ես գալիս, դուրս ես գալի, իսկապես Տերի հովիվն է։ Սկսում ես ուրիշ ձևի հասկանալ։ Մի պատմություն կա, որ ասում ա մի բանաստեղծ Տերի հովիվս է արտասանում, ու այսպես շատ ջերմերան, զգացմունքային, էմոցիոնալ, սենց հավեսով սենց բանաստեղծություն արտասանում է, եւ դալիս է սնաց ապահովել ողջունել, շատ հրաշալի էր, բրավո, ամեն ինչ նորմալ է, եւ բարձրանում մի հատ հովիվ է Տերի հովիվս է այդ Սալմոսն ակարդում, երբ որ վերջացնում է ծափահարություն չկա, ինչի համար չկա, որտեվ այդ հովիվը կպել է իրան սրտերին, այդ խոսքերը կպել իրան սրտերին։ Դու կարող ես դասնուկներով, դու կարող ես շատ անգամ ինչ-որ շատ բաներ իմանալով այսպես կարծած սուր գիրքը, բայց իմացի մի բան, որ Սուրբ Հոգին է, որ գործանել է մեր կյանքում։ Եվ այսօր ինչի համար ես Սալմոս 23-ի օրինակը բերեցի, այսօր մենք հնարավոր է մեր հոգևոր կյանքում ամեն բան նորմալ է, ամեն ինչ լավ է, բայց երբ որ ես վերջերս նայում եմ Հատուկ այսօրվա համար չեմ նայել, ես անգես ասում եմ, որ Հատուկ այսօրվա համար չեմ նայել, բայց ներման մասին ինչքան նայում եմ, ինչքան կարդում եմ, տեսնում եմ, որ իսկապես հոգևոր մարդու համար ներումը լուրջ խնդիր է, տեսակ ասեմ ինչ խնդիր է, որտեղ պետք է օրդություն լինի, բայց մեկ-մեկ մենք մտածում ասում ենք, դե կարևորը ներել ենք, կարևորը ես հարցում ես հարցը լուծվել է ու վերջացավ գնաց։ Բայց երբ որ հոգևոր կյանքում ներման հարցը չի լուծվում, չի լուծվում նաև մնացած բոլոր օրդությունները, համաձայնենք։ Ես ուզում եմ ներման մասին մի քանի բաներ նախ Աստու մասին խոսալու, որտեղ երբ որ խոսում ենք ներման մասին, խոսում ենք ոչ միայն այստեղ հատուկ ներման, այլ նաև Քրիստոս է քարոզվում, փորձենք իսկապես մտածել Աստու մասին Աստուքես, որտեղ ինքը ներկա ես իր խոսքի համաձայն, համաձայն ես, եւ եթե կռվել ես կամ նեղվել ես կամ վիրավորվել ես կամ վիրավորել ես, այսօր հատուկ քո համար է, որ այսօր պետք է այս հարցը, այս հարցի մասին խոսացնեմ։ Առաջի բանը, որ ես ուզում եմ հիշացնել, Սալմոս 86 գլխի 5-րդ խոսքն է, այսօր նկարագրում Աստծո բնության մասին, որ ինքը, մենք հերվից պետք է մի քիչ գանք և բնական է կանդրադառնանք ներման մասին, և պետք է ներենք, և պետք է ներենք, ուրեմն Սալմոս 86, 5 խոսքը, տեսեք ինչ ասում, «Վասիզի դու ով Տեր, բարի ու ներող ես, ու խիստ ողորմած այն ամենում, որոնք քեզ կկանչեն»։ Ամեն, ուրեմն մեր Աստված ինչ ասում, ստեղ նկարագրում, «Վասիզի դու ով Տեր, բարի ու ներող ես»։ Ամեն, իր մեջ չկա մի բան, որ այս հարցի մեջ ինքը սխալվեց, այս հարցի մեջ ինքը մի քիչ լավ չընթուն, լավ չմոտիկացավ ես հարցում, օրինակ ես բոլորն էի, իսկապես ես մարդում գոնե մի տուն կտայի, գոնե մի ավտո կտայի, լավ ավտո չէ, տունը չէ, մի քիչ է փող կտայի, որ այդ փող չմուրար, բայց իր սրտի մեջ մի լուրջ բան կար, որ այդ հարցում ինքը անհաշտ էր Աստծո հետ։ Կարդում եմ Եսայա մարգարության 43:25 խոսքը. Ես եմ, որ քո հանցանքները ինձի համար կջնջեմ, ու քո մեղքերը տալ պիտի չհիշեմ։ Մենք խոսում ենք Աստծո բնության մասին, և մի քանի համարներ, որ ես պետք է կարդամ, իսկապես խոսում եմ նրա մասին, որ ինքը մեզ իսկապես շատ ասելու։
Գիրեք, չէ՞, երբ սիրեք Աստված։ Երբ որ դու շատ արդար էիր, քեզ շատ սուրբ էիր, քո նմանը չկար երկրի վրա, այդ դրաման Աստված քեզ ձեր մեկնեց ու դու խելքի եկար, վերջապես ինձ լավ էր ամեն ինչը։ Մեկ-մեկ ելում ա, չէ՞, ասում եմ, արդ դու մեր գործել ես, ասենք, ինչքան ասենք, 70 տարեկան ա, ես մեր կեմ գործել, 80 տարեկան ա, լավ, 30 տարեկան ա, ես մեր չեմ գործել։ Ու որ շատ ներվեց, շատ սիրեց։ Համաձայն է։ Ես իսկապես ես առակը, որ մենք մեկ կարդում ասում եմ, մի րոպե, ես մարդ չեմ սպանում, ուրեմն ինձ Աստված քիչ ա ներում, կամ քիչ եմ ես իրան սիրում։ Մեկ է պարզվում, որ դու լիքը հնարավորություն ես մարդ սպանելու։ Պարզվում ա, որ դու մարդ ես ու առանց Աստծո ամեն ինչ կարելի անես։ Արդ չի անես։ Ու երբ որ դու հասկանում ես քո մարդ բնությունը, թե դու ով ես Աստծո առաջ, դու հասկանում ես, թե Աստված ինչի՞ ա քեզ ազատել։ Ուրեմն ես ա Մարգարության 55-րդ գլխի 7-րդ խոսքը. «Թող ամբարիչները իր ճամփային ու անօրեն մարդ իր խորհուրդներին հրաժարվի, և տիրոջը դառնա ու անիկա պիտի ողորմի նրան, ու մեր Տեր Աստծուն Վասիլի անիկա առատապես կներե»։ Նա առատապես ներում ա։ Եվ վերջի բանը, որ ես Երեմիա 31, 34 խոսքը. «Ուղղակի երկը մարդ մի ընկերին ու իշները իր եղբորը պիտի սովորացնեն, ասելով Տերը ճանաչիր, հապանոս պստիկեն միջև մեծը ամենքը պիտի ճանաչեն, վազի անոր անորիչները պիտի ներեն ու անոս մեղքը պիտի չհիշեն»։ Ամեն։ Ուրեմն առաջի բանը, որ տեսեք, Տերը որ մի բան զգուշացնում ա, Տերը մի բան որ սովորացնում ա, մի բան ա, որ եթե նայենք Սուրբ գրքի և նայենք Հիսուսի կյանքին, ինչ որ մի բան որ սովորացնում էր, ինքը անում էր դա, ինքը անում էր և դրա համարը խորհուրդ էր տալիս, խրատում էր և իսկապես նաև հորդորում էր, նաև հետո տեսնում ենք եկեղեցում, առաքյալների կյանքում, իսկապես մի հատ հրաշալի սիրտ էր դրա Աստված, որը միայն Աստված դա կարանի։ Մարդ ինքի անով չի կարա ասի, ես կարամ ես ամեն ինչ անեմ։ Ոչ միայն ներելու մասին եմ ասում, այլ ընդհանրապես հոգևոր ծառայության գործի մեջ, որ մտածում ա, դեր արդեն փորձ ունենք, երկար տարու հավատացան ենք, ի՞նչ ա էլի, որ կարանք մի հատ հերթապահություն անենք։ Կանում ես ընդ ժպիտ էլ չի գալիս, ամեն մեկին պետք է մոտի կանաս ասես, որ կանա մեզ ինչ դժվար գործա, քուրեր ջան, աղջիկ ջան, որտե՞ս ծառայության մեջ ես, արես գործը դու արա հավեսով, դու լավ ես անում։ Մտնում ենք ծառայության մեջ, տեսնում ենք ինչ դժվարություններ կա։ Մտնենք ծառայության մեջ ու կարիք ունենք Սուրբ Հոգու ներկայության։ Ամեն։ Ուրեմն այս համարները կարդալով հասկացանք մի բան, որ Աստծո բնությունը կարանք ասենք սերա, կարանք ասենք ինք իսկապես ներող Աստված ա, ու համարներ կարծացվեց, որ ասում էլ չեմ հիշելու։ Երբ որ մեկը զղջա, իսկապես ապաշխարի, ես էլ չեմ հիշելու։ Եվ շատ անգամ, որ մենք հիշում ենք, պետք մենք ենք, որ հիշում ենք։ Եվ նաև հակառակորդն է հիշացնում, եթե դու չես զղջացել։ Եվ եթե զղջացել ես, այդ փսփսուկները նորից ա գալու։ Բայց իմացի մի բան, Քրիստոս ներել ա մեզ, Աստված Քրիստոսով ներեց մեզ, և մենք կարդանք նորից, որ բաներ կան, որ իսկապես մոտիկանալով, հասկանալով, դու հասկանում ես մի բան, որ Աստված ինքը մեզ երբ մեղավոր ենք, երբ դժվարությունների մեջ ենք, դժվարությունը չէ, չասեմ դժվարություններ, նորմալ է դժվարությունները, երբ որ դու մեղքի մեջ էիր, Աստված քեզ հենց այդ ժամանակ սիրեց, և նաև ներեց։ Որովհետև եթե սերը հանենք հոգևոր կյանքից, հավատացեք, որ աշխարհում լիքը մարդիկ կան, որ եկեղեցի չեն գալիս, լիքը մարդիկ կան, որ կարան ներեն ու սիրեն։ Ոչինչ, անցած լինի, ես քեզ ներում եմ, որովհետև տակը մի 1000 դոլար փող կա։ Հետո կեցամ այդ հարցերը գրության։ Ես չեմ ասում, բոլորը այդպես անում են, բայց աշխարհում մարդիկ կան, որ կարող են ներել։ Մենք սրանց մասին չենք ասում։ Բերանացու երևացող, որ Քուրջան ներում եմ քեզի, բայց հիշի դու Աստծո զավակես, խնդրում եմ չմոռանաք, մենք Աստծո զավակներ ենք, ամեն։ Եվ Աստված իր զավակներին ո՞նց է դաստիարակում։ Օրինակ մենք մեր երեխաներին դաստիարակում ենք ինչպես,
Ինչպես մենք ուզում ենք։ Այդպես է։ Երեք դժվար բան եմ ասում։ Հավատացի, որ այդպես է։ Ես չեմ ուզում, որ երեխես գող լինի։ Ես ուզում երեխես եկեղեցու լինի։ Վատ բան է։ Ես այդպես եմ ուզում դաստիարակել իմ երեխան։ Եթե քո երեխային դու ուզում ես դաստիարակես ուրիշ բաներով մասնագիտանալ, ասեմ, չգիտեմ, լիքը աշխարհում մասնագիտություններ կան, բայց եկեղեցուց դուրս ես ուզում լինի, պաշտամունքների հաշվին ես չեմ ուզում այդպես լինի։ Ես ուզում եմ իմ ընտանիքս այսպես լինի։ Եթե դու ուզում ես քո ընտանիքը այդպես լինի, այդպես դաստիարակի։ Ծնողները ուզում են, որ իր երեխաները իրապես լինեն, որ ասեն, ես ինչի երեխան եմ։ Երբ որ դու Աստծո զավակես տեսնում քեզ, եւ ո՞նց ես մտածում, Աստված ո՞նց է ասում իր զավակները այս աշխարհի մեջ ապրեն։ Իրապես։ Պատասխանը շատ հեշտ է, իրապես։ Եթե մենք այսօր ուզում ենք, որ իրա հետևենք, եւ իրան հետևելով հասնում ենք մի բան, որ իր բնության մեջ չկա մի բան, որ ինքը հիշի ատելությամբ։ Հիշում ես, հիշում ես, ինքը ներող Աստված է, եւ եթե ներում է, այլ չեն հիշում ձեր ամրությունները։ Ամեն ուրախ ես դրա համար։ Հիշում ես աշխարհում ինչեր էր արել։ Չեմ ուզում հիմա շատ հեռու գնալ, բայց համատա, ես ուզում եմ համարներ կարդալ։ Ուրեմն, որտեղ եթե ամեն ինչ ասեմ, այս համարները գանձեր են, որ պետքա մենք կարդանք։ Մենք հասկանանք մի բան, որ Աստված ինքը շատ ողորմած է։ Աստծո ողորմությունը Լուկաս ավետարան 7-րդ գլխի 42 խոսքում գրված է այսպիսի համարներ։ Ուրեմն 42 խոսքը։ Որովհետև հատուցանելու կարողություն չուներ, երկուսին աշխրվեց։ Հիմա ասա ինձ, դրանցից ո՞րն ավելի պիտի սիրեն նրան։ Այս երկրորդ մասը չեմ ուզում անդրադառնալ, առաջին մասը, որովհետև հատուցանելու կարողություն չուներ։ Այսինքն, այդ գումարը հետ տալու, վճարելու կարողություն չուներ։ Գումարը շատ չնչին էր, մեկինը 50 էր, մեկինը 100 էր, երկուսին աշխրվեց այդ առակի մեջ, բայց ինչ ենք տեսնում, ինքը ունի հնարավորություն իսկապես, որ կարողություն չուներ, տեսավ, ինքը ներեց այդ մարդկանց։ Այսօր որևէ մեկը հնարավորություն չունենք պարտքեր փակելու, մեղքերի մասին է խոսքը, մենք խոսում ենք մեղքի մասին, չենք խոսում ֆինանսի մասին։ Այսօր հնարավորություն ունես ֆինանսը, որ պարտք ես արել, խելոք կտանես, պարտքը կվճարես, չէ՞, քո հնարավորության չափով ես պարտքովանում։ Բայց երբ որ խոսքը դնում ա մեղքի մասին, այդ մեղքը երկրագնդի մեկը, երկրագնդի վրա մեկը չկա, որ ասի, այդ պարտքերը ես կարամ ուզեմ։ Եթե մանկած գտնես այդ մեկին, եթե գտնես, խաբար առնաց, տեսնենք հետո ո՞վ։ Ես խոսում եմ մեկի մասին, որ այդ բոլոր պարտքերը իսկապես ներել ա, պարտքերը վճարել ա, եւ դու այսօր ազատ կարողանում ես Աստծո խոսքը լսել, հանգիստ կարողանում ես Տիրոջ ներկայության մեջ վայելել Աստծո ներկայությունը, երգում ես, փառաբանում ես, զգում ես իր ներկայությունը, եւ որոշներս էլ հիմա նստած, ուրիշը մեկը գործի մեջ է հիմա, մտքով հասել արդեն տուն, ստեղ ենք, չէ՞ ժողովուրդ ջան, մենք Աստծո խոսք ենք խոսում, եւ Աստծո խոսքում կարդացին, որ ինքը ներող Աստված է, եւ նաեւ ինքը կարողանում է շնորհել։ Ինքը տեսավ, որ կարողություն չունեն, ինքը կարողանում է շնորհել։ Ինքը ինչպես մեր մեղքերը ներեց։ Ինչ արեց, որ մեր մեղքերը ներվեցին։ Մի բան արեց, որ այսօր դժվար թե որոշներս այստեղ մեկը գտնվի, ասի, այս հարցում ես գոնե մի քիչ միջամտեմ։ Այսօր մենք գործ ունենք, մասնակցություն ունենում ենք չարչարանքներին, դժվարությունների մեջ, իսկապես ասում ենք, Տեր, քեզ էլ արեցին, ինձ էլ արուն, հենց հավատքի համար։ Մի փոքրիկ մասու բաժին ունենում ենք, մի փոքրիկ։ Հլե լավ ծեր ու ջարդը չկա, որ ասենք, այս համար ես ամեն կետան տեսեք ինչ էլ կանեմ։ Եթե Տերը հասցրեց դրան, հավատացած են, որ Աստծո զավակներին Աստված օգնելու է, եւ իսկապես զորացնելու է, որ այդ դժվարության մեջ է, ինքը իր զավակների հետ է։ Ամեն։ Հիսուսը մի բան արեց, որ այսօր մենք հրաշալի իսկապես օրդության մեջ կարողանում ենք նստել, ինքը այլոտ հատես դու համար, քո մերկերի համար ինքը այլոտ հատել, ամեն։ Հիսուսի այլան մասին եթե խոսանք, հակ խոսանք, եթե, հակ խոսանք,
Որտե Քրիստոսի արյունը միչև հիմա ինքը գործում է մեր կյանքում։ Ինքը միչև հիմա Քրիստոսի արյունը մեղքի մեղավորի համար բարեխոսում է։ Ամեն։ Ինքը միչև հիմա այն արյունը, որ թափել է իմ քո մեղքերի համար, եւ որ դու խոստովանում ես։ Հիսուսի արյունը մաքրում է ամեն մեղք։ Առաջի Հովանու առաջի գլխի 5-ից 7 խոսքերում խոսում է արյան մասին, որ ինքը մաքրում է քեզ։ Հիմա էլ ինքը մաքրում է քեզ, գիտես, որտե դու հոժար ես Աստծո խոսքը լսելու, ու եթե դու ասում ես Տեր, ես կծում եմ, որ դու խոսաս իմ սրտի հետ, շարունակում ենք խոսալը։ Քրիստոս իր մահով, սա գրված է Եբրայերենի, ուրեմն 9-րդ գլխի 22 խոսքում, ասում է ամեն բան արյունով է մաքրվում, եւ Քրիստոսի արյունով մենք իսկապես մեղքերի թողություն ունենք։ Ամեն։ Կողոսացիների, ուրեմն առաջի գլխի 14 խոսքում կարդում ենք այսպիսի համարներ. Քրիստոս, ես ես համարներ ինչի համար եմ կարդում, հեսա մի կամաս-կամաս կմոտիկանանք, որն է մեր նպատակ այսօր։ Որոշներս մտածում ասում ենք, ասում ենք, ախպեր ջան, դու որ հասկանար իմ խնդիրը, իմ դժվարությունը, մի քիչ ուրիշ ձևի կսկսեր խոսալը, բայց հավատացեք, որ Աստծո խոսքը բոլորիս համար կերակուր է ճշմարիտ։ Համաձայն եք, բոլորիս համար է կերակուր։ Եթե մեկի համար ասում ա ինքը քո հովիվն ա, ուրեմն աղքատի միջին խավի, բարձր խավի, ավելի բարձր խավի մարդու համար էր, բոլորի համար ասում ա Տերը իմ հովիվս ա, բոլորի համար ասում ա։ Հնարավոր է այսօր մենք շատ բաներ չգիտենք, շատ բաների համար տեղյակ չենք, բայց երբ որ գնանք իր մոտ, շատ բաներ կիմանանք ու մեր համար զարմանալի կլինի։ Մեկ-մեկ ասում են, չէ՞, որ գնանք վերև, այնքան մարդու կտենանք ու կզարմանանք, այս մարդը տեղ ա, ու եթե դժոխքել էդ, կտեսնենք ու կզարմանանք, որ այս մարդը ստե պտիլներ, պտի չլիներ։ Կողոսացից 1:14 ասում ա, որով մենք փրկություն ունենք իր արյունով, այսինքն մեղքերի թողություն։ Փրկությունը իր արյունով մեղքերի թողություն։ Տեսեք, բացատրություն կարծես դա, այսինքն մեղքերի թողություն։ Փրկություն, այսինքն մեղքերի թողություն։ Այսինքն սա լուրջ հարց է, սա մենակ փրկություն չի, հավատացեք, դու այսօր փրկվել ես, քաղանը տյակի գրկում գրվել ա, ու վերջացա, այսինքն մեղքերի թողություն։ Առանց դրա դու չեք կարող Աստծո հետ հաշտվել, դու չեք կարող Աստծո հետ հարաբերություն ունենալ։ Ասում ա իմ ու քո միջև բաժանող այդ պատը, օրինակ ով ա, հնարավոր է կինը լինի, կամ ամուսինը, կամ հարևանը, կամ վերջապես ինչ որ մեկը, որ խանգարում ա քեզ, հենց այդ մարդուն տերում ես ու սկսում ես մեղքի մեջ ընկնել, ճիշտ բան ա դա։ Մեկ-մեկ ասում են, չէ, իմ խաչը սիմետ ա, ցավալի իսկապես անգրագետ գաղափար, իմ խաչը իմ հետ ա, որ խաչը, երբ որ այդ խաչին դարձնում ես քո կնոջը, քո ամուսնու կամ քո երեխեքին, ես իմ խաչն ա, որն ա քո խաչը, ով ա քո խաչը, այո, ասում ա, խաչը վերցրա իմ հետևից արի, ում հետևից, Հիսուսին, ասում ա քո կնոջը, որ համարում ես քո կինը քո խաչն ա, վերցրա ու գնա Հիսուսի հետևից, դժվարություններ կան, խաչը վերցնելով դու անձդ ուրանում ես, խաչը վերցնելով դու գնում ես դեպի մահվան, ոչ թե դու հույս կա ապրելու, հլո հույս կա կարող ապրցնես, խաչը վերցնելով դու գնում ես միջև հիմա, որտեղ դու հետևում ես Հիսուսին, ամեն, հավատացյալը աղքատ լինի, հավատացյալը հիվանդ լինի, հետաքրքիր է Հիսուսը ինչ արեց ինքը, ինչ արեց ինքը, որ այդ ճանապարհով անցավ, հլո վերջում էլ ասեց հայր, ներիր, չգիտեմ ինչ են անում, հավատացեք, հոգևոր մարդկանց մասին եմ ես խոսում, հավատացյալները եթե իմանային այդ ներելու արժեքը ավելի շատ, իրանք սրտի մեջ որևէ մեկի հանդեպ պատ չէին կառուցին, որտեղ այդ պատերը, որ քանդվել է Քրիստոս Հիսուսով, դեռ 2000 տարի առաջ քանդվել է Քրիստոսով, այսօր պատեր մի կառուցիր, կարդացինք, որ ինքը իսկապես ներում ա, էլ չի հիշում ու չի էլ ուզում հիշի, բայց ընտանիքների բաժանումները, ընտանիքում իսկապես անախորժները, որ գալիս ա, ոչ միայն ընտանիքում, գործի տեղը, գործընկերոջ հետ կապված, ի՞նչ ա պատճառը։ Մի անգամ արիր, երկրորդ անգամ արիր, դե երրորդ անգամ, չորրորդ անգամ, նայած որտեղ, դու հերիք հեղա բոլել է, ախպեր, մենք բաժանում ենք, չո, առանձնացան, ինչ է, ախպեր, բան չէ, բայց սենց մի ավելի լավ կլինի, բայց բան էլ է լավ, էլ է լավ բան, որ ուզում ես բաժանում ես,
Եղել է ինչ որ հող։ Տեսեք, հնարավոր է դու այսօր մտածես, որ Աստված ամեն բան արել է։ Քրիստոսով մենք իսկապես ազատ ենք։ Ազատ ենք։ Ամեն։ Ազատ ես դու Քրիստոսով։ Եթե ազատ չես, մտածի դրա մասին։ Բայց եթե ազատ ես, դառնալի որ դու ազատ ես։ Ասա որ Քրիստոսի իսկապես թափած այլ շնորհիվ ես այսօր փրկություն ունեմ։ Մեղքերի թողություն, իսկապես ինքը ազատագրել է այսօր քեզին։ Որ դու հնարավորություն չունես դու դառնելու։ Չունես, հավատացեք։ Ես շատ եղե որ ես վկայությունը տվել եմ։ Չեմ ասել Հիսուս ներիր իմ մեղքերը, ես գալիս եմ քո առաջ, իսկապես չեմ ասել։ Բայց ասին այդի կաղոթեն, աղոթեն, թե որ մտել էի մտել, դուք դի չոքեի։ Շատ դժվար բան է իմ համար չոքելը, բայց որ ես չոքեցի, ես չեմ էլ աղոթել։ Ուղղակի աչքերս փակեցի, աչքերս բացեցի, ոտքի կանգնեցի, ասի դե օր առաջ նստում ասես, ամեն, դե հիմա կարող ենք նստել, որ ես նստեցի, ես այդ մարդը չէ, որ ես նստեցի։ Ոնց որ թեթև մի հատ հուշ ունի, թեթև մի հատ բամբակ ունի, որ նստեցի, իսկապես ազատագրեց, ազատագրեց լիովին, իսկապես ամեն ներքերը ներեց, ես ջրով չեմ մկրտված, Սուրբ Հոգով էլ մկրտված չէ, բայց մի բան, Քրիստոս ազատագրեց քեզի, որ դու հնարավորություն չունեի, ուզենալել, ամբողջ կյանքովդ վաստակել, այդ գործը դու չես կարող անել, որովհետև Հիսուսի արյունն է թափել քո մեղքերի, իմ մեղքերի համար, ամեն, ամեն, պատկերացնում քո մեղքերի համար Հիսուսը մահացել է, ես չեմ ուզում հիմա սենց ուրիշ ձև պատկերացնեմ, հավատալ է պետք ուղղակին, հավատալ է պետք, ըմբռնումով պետք չի մոտի գանալ, երբ է մահացել, որ ժամին է մահացել, ինչպես է մահացել, հավատալ է պետք, եւ հավատքն է, որ քեզ բժշկություն է տալու։ Մենք ամեն անգամ ասում ենք, որ հավատա ես բժշկվես։ Շատ ուժը բան ասում, ոնց կբժշկվի մարդը։ Մտեսեք ինչ ասում։ Եթե ձեզանից մեկը հիվանդ է, եկեղեցու երեսներին թող կանչը, որպեսզի իր վրա աղոթ քանեն ու տիրոջ անունով թող յուղով բոցան իրեն, ամեն։ Հավատքով եղած աղոթքը պիտի փրկի հիվանդը, որ Տերը նրան ոտքի պիտի համեն։ Եվ եթե մեղք կար գործը, պիտի ներում նրան։ Ձեր անձանքները իրարու խոստովանեցեք և աղոթ քարեք իրարու համար, որպեսզի բժշկվեք, որպեսզի բժշկվեք, ոնց բժշկվեք։ Ստեղ ասում են խոստովանություն։ Ճիշտ է, ամեն մեկս մի ձև ենք հասկանում խոստովանությունը։ Ահա, այսա օրինակ առաջ տերում ես ձև էր։ Հերթեր, նոտարախքով պատմածով ավելի շատ հերթեր, գիշերը մինչև 1-2-ը հերթի տակ էր, ասենք, ես իմ հերթն եմ, համբերի ես վրազն եմ, ճամբարման մոտիկանամ եկեղեցու հովվին, առաջնորդին, հետո կամաց-կամաց հասկանում ենք մի բան, որ խոստովանությունը խոստովանը հոր մոտ գնալը չի։ Եվ եթե դու այսօր մեղք ես գործը երկու հանդեպ, քրոջ հանդեպ, կոնկրետ մեկի հանդեպ, կոնկրետ ես մեկին վիրավորեցիր, բարի եղիր գնա, ասաց կներես ինձին, ես ներողություն եմ խնդրում, ասպա պիտի բժշկվես, դրանից հետո բժշկվես, լավ բան ասում, ես չեմ ասում հիմա մանգան գտնենք տենք ինչ մեղքեր, ինչ բաներ կա, որ իրարու վիրավորել ենք, եթե ցեն ներողություն են խնդրել, եթե կա գնա ասեմ, եթե չկա բան մի արի։ Եվ եթե տիրոջ առաջ ես մեր որդը, տիրոջ առաջ խոստովանի, որտեղ ինքը ներող աստվածան։ Ամեն, ներող աստվածան։ Ուրեմ Քրիստոս տվել է իշխանություն նաև մեղքերի թողության, ինքը տվել է իշխանություն, ասում է, ուրեմ Հուկաս ավետարան 5-րդ գլխի մեջ մի պատմության մասին է խոսքնում, որ շատեր իսկապես կողից ասում են, ինքը ով է որ մեղքերի թողությունը տալու, ախր եկի մենակ Աստված դա կարանի, Հուկաս ավետարան 5-րդ գլխի 21 խոսքը, ուրեմն 21 խոսքից եմ կարդալու, սանից կարդանք, Հիսուսը տեսնում նրա հավատքը ասեց, ով մարդ, քո մեղքերը քեզ ներված են, դեպիրները փարիսները ասին խորելով ասին, ով է սա, որ հայայություն կնեն, ով կրնա մեղքերի թողություն տալ, բայց միայն Աստված, Հիսուս իմանալով անոնց խորհուրդները պատասխան տվեց ու ասեց նրան, սրտերի մեջ ի՞նչ խորեք,
Որ ավելի ջուրին է, քո մեղքերը քեզ ներված է, ասել է թե երիր ու քայլի ասել է, բայց որպեսզի իմանա թե Աստված Աստծո որդին իշխանություն ունի երկրի իր մեղքերի թողություն տալու, ասավ անդամանություն, քեզի կասեմ, երիր, մայիսը տա ու տունը գնա. Հիսուսը ունի իշխանություն մեղքերի թողություն տալու. Ամեն, ինքը էստեղ ներկա է. Ամեն. Եվ ես չեմ ասում բանգաս, ուրա, որտեղ աշկերս տենա։ Ինքը կողքին է, եթե դու շատի լսում ես Աստծո խոսքը։ Եթե մեկը խորը քնի մեջ, մի քիչ բրդի կողենից, եթե քնածա տեսնում ես։ Գործ առաքելով երրորդ գլուխ 38-ը խոսքը։ Եստեղ Պետրոսի քարոզից հետո ժողովրդ ուսման պաշտարի, ժողովրդ ուսման դարձի գա, Պետրոս ասեց նրանց. Հարց տվեց նախ եղբայրներին, ասին մարդիկ եղբայրներ ինչ անենք, Պետրոս ասեց. Ապաշխարեցեք ու ձեզ նամը մեկը թողմգրտվի Հիսուս Քրիստոսի անունով մեղքերի թողության համար և Սուրբ Հոգու պարգևը պիտի ընդունեք. Մենք այս համարները, որ ոչ միայն այս համարները, շատ համարներ կա թողության, մեղքերի մասին, որ Աստված իսկապես ներում է մեր մեղքերը, այս համարները շատ համարներ կան, որ իսկապես ժամանակը չի, որ կարդան բոլորը, բայց այս համարները կարդացի, որ իմանան, որ Աստված ներող Աստված է, եւ եթե մեկը զղջում է, խոստովանում է, ասում է Հիսուս Քրիստոսով, Քրիստոսի անունով մկրտի է մեղքերի թողության համար եւ Սուրբ Հոգու պարգևը կընդունեք։ Մենք գիտենք, որ Սուրբ Հոգու պարգևը լավ բան է, գիտենք, որ Սուրբ Հոգու առաջնորդորը լավ բան է, շատ հրաշալի է, բայց ոչ միայն ջրի մկրտությունը մենակ հո կյանքը փոխելու համար է, նաև այստեղ խոսում է մեղքերից ազատագրվելու մասին է խոսքը, որ հատուկ ջրի մկրտությունը նա չի, որ պետք է քեզ մեղքերից ազատագրի, միջև ջրի մկրտությունն է, որ դու պետք է ծնված լինես, և ջրի մկրտությունը հաստատում է քո որոշումը, որ իսկապես ես ազատ եմ, ես շնորհակալ եմ քեզանից, որ այդ պարգևը դու տվել ես ինձ, ուրախություն ասա, հավատացեք, եւ այն իշխանությունը, որ Աստված ուներ, այսօր տվել է եկեղեցուն, եկեղեցին այսօր իրավունքի ասի, ես չեմ կարող այդ մարդուն ներել, եկեղեցին այսօր իրավունքի, եկեղեցին դու եւ ես եմ, ես ու դու եք, համաձայն ես, եկեղեցին այս շենքը չի, սա մի շինություն է, որ մենք հավաքում ենք, եւ եթե ժողովուրդը գնում է այստեղից, դառնում է շենք, ժողովուրդը գալիս է, դառնում է եկեղեցի, եկեղեցին այսօր Քրիստոսի մարմինն է, մարմինը իրավունքի գլխին ասի, ես չեմ կարեսի անեմ, որտեղ գլուխն է ենթադրում, չէ, գլուխն է թելադրում, կներեք, ոչ թե ենթադրում, թելադրում, գլուխը ասում է ինչ անես, մարմինը դառնում է, չէ, այդպես է թե չէ, հիմի գլուխն է թելադրում, որ ես խոսում եմ, եւ նաեւ Սուրբ Հոգին է գործում մեր կյանքում, այսօր ձերս, որ բարձրացնում եմ վերը միկրոֆոն, այսպես պայել եմ, գլուխն է սարսում, հնազանդվում է, չէ, այդպես է, եթե շատ մանրանանք, այսօր տեսեք, քամի են կանում, չէ, հողը սենց իրար ենք տալի, որ սենց մաքրը չեն, չէ, սենց քամի կա, է, ով է թելադրում, գլուխը, գլուխը էլ չանես, ինչի համար, լավ չեն շնչում, մարմնի համար անում, չէ, սա, ամբողջ մարմինը, օրինակ, կռիվ է տալի, որ դու լավ մաքուրը չնչես, ամբողջ մարմինը մանագալի, թե որտեղի ջուր խմես, հիշացրեցին, մի րոպե ջուր խմեմ, լավ ջուր էր, տաք, չէ, հանկարծ չգնանք բերելու, ես հիշացրեցի, որ հիմա սկսենք ջրի մասի մտածել, ես ուղղակի հիշացնում, որ մենք ենթակա ենք, ամեն, ամեն, լավ, մի քիչ գնանք առաջել, ո՞նց գնանք առաջ, ախր, ուրեմն պետք է գնանք Մաթեոս ավետարան, գում մեզ քաջ հայտնի համարա, և նա մեզ քաջ հայտնի այսպես աղոտքի մեջ, որ մենք հիշացնում ենք, որ ների մեր մեղքերը, ինչպես մենք ալ ներենք մեր, ների, նու Լուկասի մեջ ուրիշ ձեւ ասում, բայց Մաթեոսի մեջ կարդանք, ասում է, ների մեր պարտքերը, ինչպես մենք ալ կներենք մեր պարտապաններին, այսինքն ոսկի կանոնն է, չէ, կամ նման է ոսկի կանոնը, որ ինչպես մենք ենք անում այն ամենը, որ կամենակ, որ մարդիկ ձեզ անեն, նույնը դուք նրանց արեք, ամեն, հիմա,
Եթե ես ուզում եմ որ ինձ ներեն, ես պետք է սկսեմ ներել։ Հա? Ես պետք է սկսեմ ներել ինչ որ պարտքերներ։ Պարտքեր ֆինանս հասկանան։ Եթե մեկը ֆինանս կարը հասկանա, խնդրի չի, դու հասկանա։ Նորմալ բան ասենք, մեկը 1000 դոլար փող ապա ու ավոթում ասում եմ, դեր ինչ անեմ, ես 1000 դոլարը փակեմ, ո՞նց անեմ, ո՞նց անեմ, ո՞նց անեմ, ես 1000 դոլար տվողներ ասպաս երասրտի է տուրիս գործանում։ Կարաս էդ 1000 դոլարը ներես, թողես, էլ չվերտնես։ Այո, Տեր ջան, բայց հարցերը ո՞նց անենք։ Տեր ջան, սենց, մի ամիս, երկու ամիս, ոնց որ մեր յուն եղբայրներ ասում, որ 100 օր պահանջվեց Աստծուց, որ մեկին համոզի գնա այդ գերեզմանի մեջ, չէ՞, դագանի մեջ, ես Աստվածաշունչը հանում։ 100 օր է պահանջվում։ Հիմա աղոթում է մեկ ուրիշ բան աղոթում, մեր մեկը ուրիշ բան աղոթում։ Ու պարզվում է, որ կարա այդ 1000 դոլարը շնորհեց մարդը։ Դա Աստված անողը։ Համաձայն եք։ Ու շատ դեպքեր է եղել, մի քանի 1000 դոլարներ, այդ փողը չեմ ուզում եմ։ Ոչ չես ուզում, ախպեր, բա մի բան չանեմ, ախպեր չեմ ուզում։ Սա հրաշքա, գիտեք։ Ամեն։ Հեչ եղել է, որ պարտք ունեք, այդ պարտքատերն ասել է, փողը չեմ ուզում։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10. Մոտի կանալ է դետ այդ մարդկանց։ Լավ է։ Պարտ Տիրոջը նման մարդկանց համար։ Ամեն։ Բայց հանդարտ չասենք, եթե եկեղեցուց դուրս է, այս մեզ են սիրտ ունի, հավատացյալի նման սիրտ չունիսքի։ Եթե այդ մարդը եկեղեցուն չի, կարիք ունի Քրիստոսին, որտեղ դու քո մեղքերը ներվազա Քրիստոս Հիսուսի թափոց արյան շնորհիվ։ Ամեն։ Գնանք առաջ էլ մի քիչ։ Ուրեմն Մատթեոս ավետարան, տեսեք ինչքան կարևոր մի բանի մասն ենք այսօր պետքա, այսքան որ խոսում ենք, մոտիկանում ենք, որ ինքը իսկապես ներող Աստված է, տվել է իշխանություն, ինքը իր թափած արյան շնորհիվ այսօր դու ազատ ես, ման ես գալիս, հանգիստ ես, քո սիրտը իսկապես խաղաղ է, սա հրաշալի օրհնություն է։ Եվ հայրենի աղոթքը, որ սովորացրեց, աղոթքից հետո ինչքան կարևոր մի տեղ է տալիս ներումը, ինչքան կարևոր տեղ է, ընդեղ ասում ա, որ ների մեր պարտքերը, շարունակության մեջ 14-րդ խոսքը, վասնզի եթե դուք ներեք, եթե դուք ներեք մարդկանց իրենց հանցանքները, ձեր երկնավոր հայրն ա ձեզ պիտի ներե, իսկ եթե դուք չներեք մարդկանց իրենց հանցանքները, ձեր հայրն ա ձեզ պիտի չներե, ամեն, ձեր հանցանքները, հայրը։ Ուրեմն այսօր անգամ մի փոքր հիշացրեցի, մեկ-մեկ որ խոսում ենք Տեր և Հայր բառերի մասին, մենք չեմ ուզում շատ մանրանանք, բայց Աստվածով ամեն համար։ Օրինակ նորմալ բան, օրինակ աշխարհիկ մարդուն ասես եք մեն պապայիս տուն, հորս տուն եմ ետում։ Ես ինչ եմ արեմ ես օրինակ ասում, ես դեմ չեմ, կարանք ասենք պապայիս տուն եմ ետում, բայց քո ձեր պապայի տունը Հոսրեյանի վրա է, ախպեր ես ուրիշ պապա, ի՞նչն է ուրիշ պապա, ասա հավատացյալ եմ, ասա համարձակ, ես ետում եմ եկելեցի։ Նորմալ է, որ դու ասում ես եկելեցի եմ ետում, բայց եթե որ օրինակ հոգևոր մարդուն ես ասում, հորս աղոթեցի իսկապես Տերը ամեն հարցերը լուծեց, հոգևոր մարդը հասկանում է ինչ ասում, չէ՞։ Քո համար Աստված հայրը, թե ուղղակի Տերը։ Գիտեք, ժամանակին մեր բոլորիս Աստվածն է, ինքը եղել Աստված, ու հիմա էլ Աստված, բայց եթե որ դու ունես մոտիկանալ Աստծուն, ինքը դառնա քո հայրը։ Հարազատ մեկ է դառնում, դու էլ երեխան ես դառնում, նորմալ է։ Շատ նորմալ է, հրաշալի է, երբ որ դու հարաբերությունը իսկապես ճիշտ ուղու վրա է, ինքը քո հայրն է, ու ամեն մեկը չենք ասում, ով իմ հայր, ով հայր մեր, իմ հայրն է նաև, քո հայրն է նաև, եւ փոքր երեխայի հայրն է, եւ 100 տարեկան մարդու հայրն է։ Այս հենց է պետք հասկանալ հոգևոր կյանքը, որտեղ Աստծո բաները Աստծո հոգին է բացում։ Ուրեմն ասում ա, եթե դու չներեք, չի ներվելու, եւ եթե ներեք, ներվելու ա, ամեն։ Հրաշալի մի բան ա տվել Աստված, որ դու ունես իշխանություն ներելու, արձակելու, կապելու, համաձայն եք, եւ նաեւ չներելու, համաձայն եք, չէ՞ դրա համար։
Հիմա մի քիչ մոտիկանանք ցավոտ մասերին։ Քանի անգամ ներենք։ Դա էլ է գիտենք։ Բայց ես այդ ցավոս 23-ը նորից հիշացնեմ։ Շատ անգամ հոգևոր մարդիկ շատ բան գիտեն։ Բայց չեմ հասկացել, օրինակ մահվան շոգի ձորի մեջ որ անցնեմ, Տերը որտեղ ալնելու։ Որ մասում։ Որը քանի անգամ պետք է անելեմ։ 490 անգամ։ Հա, 490։ Ուրեմն Ղուկաս ավետարան յոթերորդ չէ, յոթը չէ, 17-ը։ Ուրեմն 17-րդ գլուխը Ղուկաս ավետարան Շնորհակալ 17:3-4 խոսքերը Զգուշություն արեք ձեր անձերին Եթե քո եղբայրը քեզ դեմ մեղան չէ, հանդիման է նրան Եթե ապաշխարի Լսեք ինչ ասում Եթե ապաշխարի ների նրան Եվ եթե օրը 7 անգամ քեզ դեմ մեղան չէ, օրը 7 անգամ դառնա քեզ ասե ապաշխարեմ, պիտի ներես նրան Լավ բան ասում Շատ հրաշալի բան ասում Եվ եթե փորձենք մեր կյանքում օրինակ պատկերացնում ենք երեխեքի մոտ ավելի լավ է օրինակը Էլ չանես, հա, պապուջի, ֆեր չեմ անի, չէ Մի 5 րոպե դու, 5 րոպե դու, նայած տարիքը ոնց ա Էլի մի բան անում ա Այդ ա քեզ ինչ ասի Էլ չեմ անի, պապա Չէ? Մի անգամ ու ծարակ, մի անգամ ու զրացիա, էլ չեմ անի Ու էլի պտի ներես Էլի ասում Էլի անում, էլի ասում կներես, էլի դու պտի ներես իրան։ Ոնց են ներում մեր երեխաներին։ Մի քիչ արագացնենք, թե չէ լրությունը ժամանակից ծավալում։ Ներում ենք, որտեղ մենք սիրում ենք մեր երեխային։ Ամեն։ Երբ որ Քրիստոսի Աստծո առած գործի մեջ, նորից ասեմ, սերը բացակայում ա, դառնում ա, Եկեղեցի դառնում, կազմակերպություն, կյանք չի դառնում։ Մի օր կհոգնենք ամեն մեկս։ Բայց երբ որ սերն ա թակավորում մեր սրտերի մեջ, Աստծո իսկապես եկեղեցում սերն ա թակավորում, որ այն նահատակված մարդիկ, այդ ո՞նց ա, այն ուրացող, այն առաքյալները, որ իսկապես վախկոտ սենյակն են մտել, հանկարծ պարզվում ա Սուրբ Հոգու մկրտությունից գալուստից հետո, պարզվում որ ամենաուժեղ մարդիկ են իրանք։ Դուք խաշեցիք, մի 40-50 օր հետո Պետրոս ուրանում էր Հիսուսին, հիմա պարզ հրեաներին համարձակ ասում ա, խաչողները դուք եք։ Էս ուր ա վախը կորել։ Աստված իսկապես տալիս ա եկեղեցում, համարձակություն, իշխանություն, համարձակ իսկապես խոսքը դավանելու և ասելու։ Եվ այսօր մեզ տրված ա իշխանություն։ Ես չեմ խոսում, այսօր, լսեք, հիմա կարանք իշխանությունով աղոթենք, Հիսուսի անունով կապենք, արձակենք, բայց փոքրիկ բաներ կան, որ դժվարանում եմ ներել, դժվարանում եմ այս աղբորս, այս քրիստոս առած գործը մի քիչ, ասենք ասեմ լավ, մի քիչ հասկացա, որ դա արած։ Հայր, ներիր, չգիտեմ ինչ են անում, չգիտեմ ինչ են անում։ Խնդրում քո մտքի մեջ սատիր, քո սրտի մեջ տեղավորի, ինքը չգիտի ինչ անում, դրա համար անում։ Հենց որ իմացա, սկսեցի ապաշխարել, հենց որ հասկացա, որ իսկապես ինքը Աստծո որդի էր, մահացել էր արդեն Հիսուսը։ Իսկապես ինքը Աստծո որդի էր։ Ուրեմն պետք է ինչ-որ մի բան լինի, որ դու հասկանաս, որ այս աղբերը, այս քուրը իսկապես Թանկագին Արյան, Քրիստոսի Արյան գինն է։ Հավատացեք, որ Աստված հրաշալի մի կյանք ա տվել մեզ, որ երանելի մարդիկ ենք, չասեմ բախտավոր, ոնց են ասում, բախտավոր աստղի տակ ես ծնվել, մենք այդ հիմնական գաղափարների մեջ չենք ուզում լինել։ Ինք իսկապես տվել ա մի երանելի կյանք։ Դու ունես մի կյանք, որ կարող ես ապրել, քո ուզած ձևով, կարող ես ապրել Աստծո ուզած ձևով։ Երբ խոսում ենք ներման մասին, ուրեմն մենք իրավունք չունենք, ուղղակի իրավունք չունենք, ասենք, ես այդ ուժը չունեմ, ես աղբորը կամ քրոջը ներելու, հարևանիս ներելու, ես գործի տեղը մեկ եկել ա, լավ կպավ ընձի, ես իրան չեմ ներելու։
Անուսինը ասեց գործիտանից առնամարակ ասեց վերաբերվեց իր հերիքերով բոլելով քանի տարի պիտի դիմանամ ես իրան ու լիքը այսպես կարող շահաները ասեն գիտեք բայց հնարավոր է իմ կյանքում եղել է որ իմ ականջներով իմ հասցեին վատ բաներ եմ լսել շատ վատ բաներ ուղղակի մի հատ դուր էր բաժանում այդ մարդը չգիտեր որ ես այդ դրանից կողմը կանած լսում եմ լսեցի կարա է դուրը բացի ասել այդպես ինչ ես խոսում դուրը չբացեցին ես էլ չտրակվեցի ասի հեսա սիրտս քլի հեսա չի հանգիստ ասի տեր ես չեմ ուզում որ է մի խնդիր ունի ես տալիս եմ ես ասի քեզին ես կարա գիտեք որպես մարդ դուրը բացեմ ինքդ է կարմր էր կարող էի ֆատը խփեր կարող ես մի որտեղ ինքը որ իստենում ա վայ ախպերս ո՞նց ես լավ ես հա նորմալ ա Ցավալի ուղղակի զզվելի բան է, երբ որ մարդու այս կեղծավորություն աչքի տարած տենում ես դու։ Ոչ իբա չասեցի։ Ես էլի դրանից հետո ես կարա ես այսպես մի քիչ ուրիշ ձևի բարև տա, գիտե՞ք, բայց հավատացի դա տենն անում։ Ես որ հիշում եմ ինչ եմ եղել ու Աստված ո՞նց ազատագրել ու հիմա ի՞նչ ա սովոր Աստուն։ Մի դպրոց ա, մի կյանք ա, որ դու պետք ա ապրես։ Աստված չի ասում, ահա դու երկար տարվա հավատացյալ ես։ Ցավալի բան է, որ երկար տարվա հավատացյալը չի կարող ների։ Ցավալի է։ Ինչի համար, որովհետև իրանում սովորություն է դառել ոնց որ պաշտամունքի պիտի գամ, պիտի երկենք, նորմալ է, պիտի հիմա Աստծո խոսքը լսենք ու ելի նորից գնանք տուն, ներ ունենք մեր առօրյայով։ Այդպես չի։ Իսկապես այդպես չի։ Դու պատրաստ պետք է լինես, հոգևոր մարդը, պատրաստ պետք է լինի ամեն բանի իսկապես դիմադրի։ Նաև դիմակայելու, նաև իսկապես համբերելու, նաև սիրով տանելու ամեն մեկին, որտեղ Եփեսացիների մեջ ասում է, ինչպես Աստված Քրիստոսով ներեց մեզի, դուք էլ պետք է իրարու ներեք։ Ինչպես ներեց, իր կյանքը դրեց իմ ու քո համար։ Այսօր մի փոքրիկ բանի համար մենք չենք կարողանում դնել մեր զոհաբերությունը, ոչինչ, 1000 դրամը գնաց, ամա ոչ կներ, 1000 դրամը գնաց, ոչինչ։ Ես ինչի համար եմ ասում ոչինչ, որտեղ ոչ մի բան հենց այնպես չի լինում։ Սա Աստված է գնահատում, քո զոհաբերությունը, քո նվիրվածությունը, միայն Աստված դա կարա տեսնի։ Մենք կարծացինք, ասում ա, եղբորս ոնց ներեմ, ասում ա, երբ որ կա մեղանչ, երբ որ կա ասի, կներես ինձի, այդ վաղ կապաշ կներեմ։ Որ բառացի նայում ենք, ասում ա, եթե ապաշխարի ների նրան, այսինքն եթե չապաշխարես, պետք չներես։ Մեկ-մեկ համարներ կան, ասես մեր սրտի համաձայնը, ահա, այ երբ որ կապաշխարի, երբ որ գա կասի կներես, այդ ժամանակ ես իրան կներեմ։ Եթե դու այդպես ես հասկանում, լավ չի։ Համատասեք լավ չի։ Ես ես համար ինչի համար եմ այսպես առանձնացրել, որտեղ մեկ-մեկ կննում ա, այ եթե կապաշխարի, այ եթե գա կասի կներես, ես էլ կներեմ իրան։ Այդպես չի, համատասեք։ Սա իսկապես, սա նորմալ բան է, որ դու մեկը վիրավորվել, մեկին վիրավորել ես, գնաց ասես ներողություն։ Այն դիմասինը դեթե կների կների, չի ների, թող չների։ Կարևորը դու գնացի ասես ներողություն։ Կարևորը դու գնացի ասես ես քեզ իսկապես ներում եմ։ Մի քիչ բուներից դուրս եկա, բայց ես չեմ ուզում որ արդար ասենք ես եմ։ Ես եկել եմ ասեմ որ ինձ կներես, ես քեզ վիրավորել եմ։ Վերջ։ Բայց ես ուզում եմ խոսամ այն բանի մասին, մենք գիտենք այն առակը, որ ասում ա 10000 տաղանդ եւ 100 դահեկան, 10000 տաղանդ, իշքան հաշվեցինք միլիարդներ ասնում, նու 5 միլիարդից 10 միլիարդ, տարբեր ժամանակակում ոսկու գները իշքանը։ Ոսկու գրամի կիլոյի մասին է խոսքնում, 10000 տաղանդ, 1 տաղանդը 25-30 կիլոգրամ ոսկի, եւ եթե գումարում ենք իրար, համարա 7-ից 10 միլիարդ դոլարի գումարը բերնում։ Կարամ մեկը երկրավոր կյանքի մեջ նման գումար հատուցին։ Ասում եմ, մարդ այդ տիրոջը պարտք էր։ Համարենք այդ տերը մեր Տեր Հիսուս Քրիստոսն է, այդպես տեսնենք, որտեղ էսենց է գրված է։ Ճիշտ է, այսպես չեն կոնկրետ դրել, բայց պատկերացնում ենք այսպես։ Այդ Տեր բառը գրված է Հիսուս, եւ այդ ծառաներից մեկը, այս 10000 տաղանդ մարդու անունը դնենք, օրինակ իմ անունը դնենք, կամ եկ Մուհամեդի։ Ու ասում է, տեսա որ հնարավորություն նախ եկա բռնես բանդը դրեց, հետո ասում տեսա որ հնարավորություն չուներ, ասես ներում եմ։ Ասես հեշտ է գիտեք, ասես 10000 տաղանդ,
ասենք 1 միլիարդ դոլար, լավ, 5 միլիարդ դոլար, 10 միլիարդ դոլար ներում աշնորում, դες բան հնարավոր է։ Երկրավոր կյանքի մեջ դժվար է։ Աստծո համար անհնարինը հնարավոր կարող լինի։ Ամեն հավատացողի համար։ Բայց ինչիա բարձր մեծ ցուցանիշ տալիս եւ 100 դրամ ցույց տալիս, որ անհնարին բան է այդ գումարը հետ տրվեր։ Անհնարին բան է, հավատացեք։ Եթե մարդ ուզենա իր երկրավոր կյանքի մեջ թողի, իսկապես այն զոհաբերի ասի, լավ, էս էլ չեմ անի, էս մեկը իր հատը չեմ անի, դա չի բավականացնի այդ գումարը վճարելու։ Ուղղակի Աստված շնորհես, ուղղակի Աստված ներես ներ ներքերը, եւ այսօր մենք առաքից իսկապես այսպիսի մի հետևություն կա, որ դու պարտավոր ես ուղղակի դուրս գալու Աստծո ներկայությունից, տեսեք Սուգիրքը շատ հետաքրքիր բան ասում։ Ասում է ծառան դուրս եկավ տիրոջ մոտից եւ գնաց բռնեց մի մարդու, որը նախ մի մարդու չէ։ Ծառայացի, այդ մի մարդ չէր։ Ասես կարան կարթանք ասենք գնան, նորմալ է։ Այդ ծառայակիցն ո՞վ էր։ Իրան հավասար։ Իրան հավասար։ Օրինակ դրսի մարդիկ, երբ որ հալածում են դժվարությունների մեջ են գցում, ասում են, «Տեր ջան, դու գիտես, որ իսկը տաս իշխանություն, հագիս նորմալ, հավատացեք այնքան հարուստ ես, հագիս, չես նեղվում, չես վիրավորվում, որի եկեղեցու մեջ չի»։ Բայց որ եկեղեցու մեջ մեկը քեզ վիրավորում է, կապվում է, պտի ձեզ բան չներ, ինքը այդ բանը պտի չաներ, ինքը չգիտեր, որ ես ով եմ, վերջապես ինքը, բայց իր կողմից էս բանը ասեմ ես, իր կողմից էս բան տենա, ու հավատացեք կարող դու տենաս այդ քրոջը կամ աղբորը, էլի ժպտաս, մի ժպտասեք։ Իսկապես կուզնեմ, որ չժպտամ։ Եթե դու ժպտում ես, սվաղում ես մի բան, որ հետո պայթելու է, իսկապես վնաս է տալու։ Սվաղում ես ուղղակի, նորմալ է, հա ինչ այլ է, ոչ մի բան չէ, լավ աղբե ջան, բայց քո սրտի մեջ մի բան կա, ինքը անհամարեց ինձ, ինքը վիրավորեց ինձ, վիրավորելը գիտեք այտենց է, որ ասենք վատ բառ ասեմ, դա վիրավորակը, վիրավորակը դա չի մենակ, այնքան բաներ կան, տարիներ, ասենք դուք էլ եք գիտեք, վերջապես մենք շատ բաներ կան, ես վերջերս մի մոտիկ ասենք հարազատ մարդ եմ ասում, հարազատ մեր բարեկամական հարազատության մասին խոսքը, որտեղ Քրիստոսով մենք բոլորս այսօր ավելի հարազատ ենք, քան թե մեր բարեկամականը, ամեն։ Այս անձնավորությունը ուրեմն տարիներով ապրել է, երեխեք արդեն 25-26 տարեկան են, պարզվել է, որ մարդուկին իրար չեն հասկանում։ Եվ ինչ պետք անեն, պիտի բաժանվեն։ Իհարկե ստե չեն ապրում, դրա համար մի քիչ սովորություն արդեն, իրանք հասկացան, որ 60 տարեկանի մոտ են արդեն, հասկացան, որ իրար չեն հասկանում, նոր պարզվեց։ Բայց այդ պարզվելը նոր չհասկացան, ինչ որ բաներ կառուցվել է, որ նոր հասկացան, հիմա պայթում են, ինչ որ բաներ արվել է, որ հիմա այդ սիրտը բացվում է, համաձայն է։ Երբ է լինում, երբ որ հավատացյալը չի ներում, երբ որ ինքը դուրս է գալի Աստծո ներկայությունից ու բռնում է մեկին, որ ինքը եկեղեցու մեջ է, տեսեք, ծառայացին է բռնում, ինքը եկեղեցու մեջ է, նորմալ է, էլի գալիս է աղոթքի, կարա իսկապես փառաբանի, ծառայություն անի, նորմալ է ամեն ինչը, բայց եթե քո սրտի մեջ ինչ-որ մեկի հանդեպ բան կա, մի թույլ տուր, դա մեծանա։ Իսկապես մոտիկացի զրույցի խոսքը ասա, ախպեր ջան, ես չեմ ուզում այդ պատերը կառուցի, պետք չի, որ ասես, հիշում ես էս ինչ բանն արեցիր, մի հատ նվեր, ալ տարդուտ աղբորը դու, կամ քրոջը դու, մի հատ նվեր ալ, երբ որ դռները բացվում և այդ կամուրջները քանդվում ա, վերևից մի հատ մեծ օգնություն ա գալիս, դու կարող ա տարիներով ավոթես մի հատ հոգսի դժվարության համար ու պատասխան չկա, ուզում ես քո տանիքի համար ավոթես, ազդական կյանքիդ համար ավոթես, ոչ մի բան չկա, բայց մի հատ հարց ա լուծվում, մնացած հարցերը լուծվում ա, հնարավոր ա դու այսօր տասանորդի մեջ հավատարի մեջ, ողորմությունների մեջ, ֆինանսի հետ կապված խնդիր չկա, բայց հետաքրքիր է, դու ինչ ես անում, երբ որ ներքին սենյակում ինչ-որ սուրբ հոգին բան ազգուշացնում, երբ որ մտնես ներքին սենյակ, եթե քո սիրտը քեզ անհանգստացնում է, խնդրում եմ այդ պահին դու չես կարա սվաղել, գիտես, գլուխդ կախում ես ու ասում ես, Տեր, իսկապես ինչքան մեղավոր մարդ եմ, ինչի՞ ես պետք է
եկեղեցում ծառայություն եմ անում, բայց իմ սրտի մեջ ինչ-որ մեկի հանդեպ պատում եմ։ 100 տարեկանը, տեսեք, ինչքան գումար կլինի մոտավորապես։ Մի քիչ արագ ասնենք, ուրեմն եթե Ամերիկայում գտնվեք, մի քիչ գումարը մեզ կլինի։ Բայց մենք Հայաստանում ենք ապրում, այսօր ամենացածր աշխատավարձը ո՞րն է, օրական։ 2000 դրամ, ո՞րն է։ Էն որ վաճառում են, էն որ կանում են, ինչ-որ բան են վաճառում, չէ, խանութներում։ 2000 դրամը ճիշտ է միս։ Ճիշտ է։ Եթե 2000-ը բազում պատկենք 100-ով, ի՞նչ է անում։ 200,000 մեծ գումար է։ Եթե ամենաչնչին աշխատավարձն եմ ասում, մի քիչ կարան բարձրացնենք ու դառնա 1000 դոլար, դառնա 2000 դոլար։ Նայածով ոնց է աշխատում որը։ Բայց փոքր գումար չի։ Եթե մանրացնենք, եթե վերցնենք, տեսնենք, թե ինչ խանութ ես մտնում, կարող է շատ չնչին գումար ունի։ Բայց գումար ա վերջապես։ Եվ այդ գումարը դու կարաս շնորհես։ Թեկուս կիսատ-կիսատ, թեկուս պարտքով ախպեր, ինչ ա ասում, իրար ու ինչի մեջ պարտքեր են։ Սիրո, հիմա եկավ ինքը քեզ տրորեց, դու մի տրորի, դու ինչ արա։ Աղոթիր։